Մարդ փոխնախարար, ես մեր գործընկերների հարցը շարունակեմ, որտեղ չեն կարող անտարբեր մնալ, ձևանել, թե որևէ բան չի կատարվել։ Տեսեք, այն ինչ որ կատարվել է, դա բարոյականության որևէ սահմանների դիտում չի տեղավորվում։ Իսկ եթե բարոյականության սահմաններում չի տեղավորվում, նշանակում է դա գիմ պետք ունենա բարոյական, բացի նրանից, որ այո, քրեական գործը հարուցվել, դուք ասում եք այսօր, քրեական գործը հարուցվել է երեք։ Դուք պետք է իմանաք, որ երեքը հարուցվել, ոչ թե այսօր ասեք այսօր իմացա, այդ մեկ։ Երկրորդը, նշանակում է գին ունի բարոյական, թողենք ով ինչ արել, ինչ չի արել, այն որ հանրապետությունում պետական կառավարման համակարգի որակը շատ-շատ-շատ ցածր է, փլուզվում է, այսինքն եթե մի տեղ, երկու տեղ, երրորդ տեղը վատ է, ամեն տեղ է վատ, այնպես առանցի մի կղզի չկա, որ մնացած տեղերը վատ է, այդ մի կղզիում ինչ որ շատ լավ կարող է լինի։ Նույն ձերը, ես ձեզ առաջարկում եմ ձեր նախարարի հետ միասին հրաժարակ անտակ, թող այդ դա կլինի շատ բարոյական, ասել որ այս ինչին ազատել ենք, այն ինչին, դուք հենց հիմա այդ ամբիոնից, էլ լավ կլինի մի հատ ասեք, ախ մեր ջան, ես տղամարդ հրաժարական տալի գնում եմ, ձեր տիրույթում է, ձեր տիրույթում չի, համաձայն չեք, որ պես պիանեք։ Համաձայն չեմ։ Արձագանք։ Համաձայն չեմ։ Խնդրեմ, միացրեք, ես չեմ միացնում։ Արձագանք։ Ուրեմն պետք է կյանքում մարդ ունենա 2-3 շանս կյանքում դիրքավորվելու, լավ իմիջ ձեռք բերելու, օգտագործեք ձեր շանսը, լսեք ինձ, ինչ որ ասում եմ, ես գիտեմ ինչ եմ ասում, հենց հիմա հրաժարական տվեք, գնացեք և կտեսնեք, որ դա շատ չկլնի, մի կարչեք դրանից, բարոյական այդ համակարգի բարոյականությունը կորել է, ես չեմ հետ արածում բոլոր առողջապահության ոլորտի աշխատողներին, մենեջմենթ չկա այնտեղ, հրաժարական տվեք, գնացեք, էլ թող գինը հետ լինի ձեր համար։ Պարոն Մելքումյան, ինչպես պարոն Ուրիխանյանի արձագանքի ժամանակ ասացի, դեպքը արդարացում չունի, ու ես ժողովրդի վրդովմունք եւ այլն անջությամբ կիսում եմ, ու հիմա չեմ էլ պատրաստում ճիշտ ասած ստեղ իմ ապրումներով կիսում եմ, որ իմ ապրումների չափն ու մասշտաբը պատկերացնեք ու իմ անձի մասին ինչ-որ դատողություններ անեք, իսկ ինչ վերաբերում ձեր խորհրդին կյանքում դիրքավորվելու մասին, չեմ ընդունի ձեր խորհուրդը։